Բարի երեկո Ազատություն TV-ի ուղիղ եթերում աշխատանքն է շարունակում դուրերի թողարկումը։ Վճռաբեկն ու սահմանադրական դատարանները կմիավորվեն, թե ոչ, սահմանադրության փոփոխությունների հանձնաժողովի քննարկման թեմաներից մեկը հենց սա է։ Հանձնաժողովը 2-1 Գերագույն դատարանի ստեղծման օգտին քվեարկել է, բայց փոփոխությունների հայեցակարգում ընդգրկել չընդգրկելու համար նաև հանրային քննարկումներ սկսել։ Միավորման որոշ ընդդիմախոսներ պնդում են Հրայր Թովմասյանի պաշտոնանկության հարցը, իշխանությունը հիմա էլ այդպես է ուզում լուծել։ Հանձնաժողովից հորդորում են հարցը չքաղաքականացնել, նորաստեղծ դատարանում հայտնվելու սկզբունքը թե հին սահմանադրությամբ, թե նորով ընտրվածների համար հավասարը լինելու պնդում են։ Չեն բացառում նաև մի մոդել, որի արդյունքում նույնիսկ Վահե Գրիգորյանը կարող է չհայտնվել սահմանադրական դատարանում, կարևորը հավասարության սկզբունքի պահպանումն է։ Այսօր սահմանադրական և վճռաբեկ դատարանների միավորման թեմայով քննարկմանը ազատության հարցին ի պատասխան հայտարարեց սահմանադրական բարեփոխումների մասնագիտական հանձնաժողովի անդամ Արմեն Մազմանյանը։ Նա 15 հոգուց բաղկացած հանձնաժողովի այն 8 անդամներից մեկն է, ով կողմ է քվեարկել սահմանադրական և վճռաբեկ դատարանները միավորելու և փոխարենը Գերագույն դատարան ստեղծելու հայեցակարգին։ Հայեցակարգը դեռ հրապարակված չէ, այսօր այս հարցի շուրջ հանձնաժողովականների մասնակցությամբ առաջին հանրային քննարկումներ։ Մենք ուզում ենք շեշտենք, որ այս նախաձեռնությունը բացարձակապես ապակաղաքական է։ Ինչ վերաբերում է նրան, թե ապագայում արդյոք կարող է ստացվել մի իրադրություն, որ Հրայր Թովմասյանը չհայտնվի նոր դատարանում, ես չեմ բացառում նույնիսկ մի իրադրություն կամ մի մոդել, որով կարող է շարժվել հանձնաժողովը, այդ անցումային դրույթները ստեղծելիս, որ նույնիսկ Վահե Գրիգորյանն է չհայտնվի նոր դատարանում։ Իմ կարծիքով մենք հիմա դրան չպետք է անդրադառնանք, որպեսզի չքաղաքականացնենք այս հարցը։ Այնուամենայնիվ սկզբունքը մեկը պետք է լինի, մոտեցումը պետք է հավասար լինի, կամ երկուսն էլ պետք է հայտնվեն, կամ երկուսն էլ պետք է չհայտնվեն, կամ երկուսն էլ պետք է մեխանիկորեն առնվազն թեկնածու դիտվեն։ Իշխանությունները շահագրգռված են այս փոփոխությունները ներառել նախագծում, և տեսականորեն հավանական է, որ սահմանադրական դատարանի դատավորներից ոմանք, օրինակ նախկին նախագահ Հրայր Թովմասյանը, չհայտնվեն դատարանում։ Այս հարցը ազատությունը ուղեց հանձնաժողովի բոլոր ներկա անդամներին, հայեցակարգին թե կողմ թե դեմ, բոլոր անդամները կոչ արեցին չքաղաքականացնել գաղափարը։ Զուտ մասնագիտական չէ քննարկումը հակադրումներին, որ տքաղա, ինչ քաղաքական տարկա։ Եթե մոդելը կյանքի կոչվեց, ամեն ինչ կախված է լինելու բնականաբար անցումային դրույթներից։ Ես օրինակ չեմ բացառում, որ տեսականորեն կարող է լինել մի այնպիսի կարգավորում, որ Գերագույն դատարանը ձևորվի գոյություն ունեցող սահմանադրական դատարանի բազայի վրա։ Մի տարբերակ։ Հանձնաժողովի իրավաբան գիտնական անդամ Արմեն Մազմանյանը ասում է, թե վճռաբեկ, թե սահմանադրական դատարանների գործառույթները իրենք լիարժեքորեն ցանկանում են պահպանել, այս փոփոխությամբ լուծում են սահմանադրական արդարադատության ապակենտրոնացման հարցը։ Եթե կուզեք, մեր այս պրոյեկտով մենք փորձելու ենք նաև ազատականացնել նաև դատարան այդ տեսակետից։ Սա ինչ-որ առումով նաև դատարանի ապասովետականացման նախագիծ է։ Դատարանին քննադատական մտածողության պոշտել, դատարանին մոտեցնել, խոսքը ընդհանուր իրավասության դատարանի մասին, դատարանին մոտեցնել սահմանադրությանը։ Բարձրագույն դատական խորհրդի անդամ Վիգեն Քոչարյանը հանձնաժողովի այն անդամներից է, ով դեմ է այս գաղափարին, կարծում է, միավորված դատարանը աննախադեպ մեծ լիազորություն է ստանում։ Մենք ունենում ենք դատարան, որը համ լուծում է կոնկրետ գործերի վաղճանը, համ մեկնաբանում է օրենքները, ցանկության դեպքում այդ օրենքները հակասահմանադրական է ճանաչում, որոշում է ընտրությունների արդյունքները և այլ մոտ տասնյակից ավել լիազորություններ։ Ներկայիս գործող համակարգում այդ իշխանությունը ապակենտրոնացված է։ Հանձնաժողովը նախատեսում է հոկտեմբերի վերջին ունենալ փոփոխությունների նախնական հայեցակարգ։ Հանրաքվեի դրվող նախագիծն էլ պետք է պատրաստ լինի 2021-ի ամռանը։ Աշխատանքային այցով Լեռնային Ղարաբաղում է Հայաստանի վարչապետը, մասնակցել է կոչումների շնորհմանը, առանձնազրույց ունեցել Արցախի ղեկավարի հետ։ Փաշինյանի խոսքով ռազմաքաղաքական իրավիճակը տարածաշրջանում շարունակում է մնալ լարված, բայց կանխատեսելի։ Ձեզ, պարոն վարչապետ, նախ ուզում եմ շնորհակալություն հայտնել հերթական արտահայտումության կապակցությամբ, բայց մինչև հանդիպում ես ուզում եմ կիսվել երեկվա Հայաստանի Հանրապետությունում
կայացած սարդարապատու միջոցառման կապակցությամբ, երկայն խորհրդանշական օր է, որտև Հայաստանի Հանրապետության անկախ Հանրապետության այս ժամանակահատվածում իհարկե մենք հերոսացման առիթը շատ ենք ունեցել, բայց ունեմ այդպիսի աջակցություն, որը մենք արձանագրել ենք հունիսյան օրերին Տավուշում և արդյունքում այդ ծանոթանալով մեր այդ հերոսների, իրական կենդանի հերոսների ստեղծագործությանը, ակամայից հիշել եմ 50-ական թվականները, պատերազմի ժամանակահատվածը, և նշեմ, որ դա մեր հերթական հաղթանակն է անկախության մեր տարիներին։ Տպավորված եմ, և այսօր ամբողջ օրը շփումների ժամանակ ես իմ գործընկերներին, մոտիկների հետ այն ապրումները, որը ունեցել եմ, կիսվում եմ։ Կիսվում եմ և ուզում եմ նշել, որ հաջողված է եղել, որի կապակցությամբ ուզում եմ բոլորի շնորհավորել, բոլորի շնորհավորել, դա հերթական ապացույցն է, որ ճանապարհը ճիշտ է։ Իհարկե, մենք մի շարք այցելություններ կունենանք և նաև առիթ կունենանք քննարկելու տարածաշրջանում տեղի ունեցող պրոցեսները, ցավոք ռազմաքաղաքական իրավիճակը մեր տարածաշրջանում շարունակում է մնալ լարված և ականատես են լինում սադրիչ գործողությունների, բայց մյուս կողմից մեր մարտավարությունը և ռազմավարությունը և մեր փոխգործակցության և մեր զարգացման ռազմավարությունը չի փոխվում, որովհետև ըստ էության այդ սադրանքները, որոնք տեղի են ունեցել և տեղի են ունեն, դրանք մեր հաշվով մենք կանխատեսել են մեզ համար, մենք բազմիցս քննարկել ենք հնարավոր պարամետրերը։ Իհարկե, մենք համատեղ շատ մեծ օրակարգ ունենք, սկսած Հայաստանի զինված ուժերի և Արցախի պաշտպանության բանակի բնականոն զարգացումը, և իհարկե մենք նաև որոշակի պարտավորություններ ենք ստանձնել իրականացնելու համար Արցախում, նաև տնտեսական ոլորտում, էներգետիկ ոլորտում ունենք բավականին լայն օրակարգ։ Իհարկե, ցավոք սրտի նոր տիպի կորոնավիրուսը համավարակը որոշակիորեն փոխեց տնտեսական տրամադրությունը, և մենք պետք է, կարծում եմ, ավելի շատ ջանք գործադրենք, որպեսզի տնտեսական տրամադրությունը ոչ միայն վերադարձնենք նախա համավարակային շրջանի, այլև շատ ավելի բարձր նոտաներ հաղորդենք։ Ուրախ եմ, որ ես էլ եմ համաձայն, երեկվա միջոցառում շատ կարևոր էր, և ուրախ եմ, որ Ստեփանակերտում է համանման մի արարողություն ունենալու ենք, և իսկապես դա շատ կարևոր է, և կարծում եմ նման միջոցառումները, նման որոշումները մեծացնում են մեր ազգային համախմբվածության մակարդակը և մեզ նոր ուժ և լիցք են տալիս, որովհետև մեր հերոսները, մեր կենդանի հերոսները, մեր նահատակները իհարկե այն ուղենիշն են, որոնց երազանքների և նպատակադրումների իրագործումը մեզ համար պիտի դառնա ամենօրյա խնդիր։ Իհարկե, մենք պետք է հասկանանք, որ դա մեկ գործողությամբ չի տեղի ունենալու, պարզապես մենք պետք է լինենք հետևողական։ Բուրուն քննարկումներ պարետի նոր որոշման դեմ։ Մի շարք բարձրաստիճանների նախագահի, վարչապետի, կաթողիկոսի, սահմանադրական դատարանի և բարձրագույն դատական խորհրդի ղեկավարների անցկացրած միջոցառումների ժամանակ ելույթ ունեցողներն էլ, նույն այդ պաշտոնյաներն էլ, եթե անգամ ելույթ չեն ունենում, բայց դահլիճում են, կարող են դիմակ չկրել, բայց եթե միջոցառումը լուսաբանող լրագրող է, բացառությունը քեզ չի վերաբերվում։ Իրավապաշտպանները խտրական մոտեցում են տեսնում, իշխանությունը իրեն ավելի բարձր է դասում, օրինակ գրատախտակի մոտ աշակերտներից բավականաչափ հեռու կանգնող ուսուցչից։ Ես ավելի քան համոզված եմ, որ հիմա կփորձենք գտնել արդարացումներ, որ դա այնպես չի, ինչպես հանրությունը հասկացել է, որ դա առանձին իրավիճակների դեպքում ալինելու, հա փոքր դրվագային իրավիճակներում ալնելու, ես համոզված եմ դրանում, բայց ասեմ, որ դա արդարացում չի, որովհետև իրականում մեծ տարբերություն ա դրվում, այո, այդ թվում նաև երբ արտադրում են դպրոցում երեխաներին դիմակ կրել, ուսուցիչներին դիմակ կրել, փակ տարածքներում դիմակներով նստել, ես ոչ թե դեմ եմ, սկզբունքորեն դեմ եմ դիմակներ կրելուն, ես ուզում եմ, որ հասկանան, եթե դրա
անհրաժեշտություն իսկապես կա, եկեք կրենք բոլորս։ Եթե հնարավորություն կա չկրելու ինչ որ իրավիճակներում դիմակներ, եկեք հասկանանք, թե ում ենք թույլ տալիս։ Եվ թող այդ ցանկում նաև ներառվեն նախագահ, վարչապետը, փոխվարչապետը, մնացած պաշտոնյաները։ Եկեք ասենք, որ օրինակ այսինչ տարածքում, բաց տարածքներում, իրարից բավարար հեռավորության վրա, կամ օրինակ փակ տարածքում, այսինչ քառակուսի մետր, այսինչ քանակով մարդկանց գտնվելու պարագայում, մենք կարող ենք չկրել դիմակներ, և դա լինի վերաբերելնի բոլորիս։ Այլապես ստացվում է, որ իշխանությունները իրենց դասում են շատ ավելի բարձր և շատ ավելի էլիտար, քան մնացած հանրությունը։ Ընդգծել են իրենց արտոնյալ լինել, ինչը անթույլատրելի է Հայաստանում, որևէ մեկը չի կարող իրեն արտոնյալ համարել, որևէ մեկը, անկախ նրանից, թե ինչ քանակի ձայներ են հավաքել, թե ինչ աստիճանի լեգիտիմություն ունեն և ինչպես են եկել իշխանության, որևէ մեկը չի կարող լինել արտոնյալ։ Ադրբեջանում գերության մեջ հայտնված Նարեկ Սարդարյանի ընտանիքը գանգատ է ներկայացրել մարդու իրավունքների Եվրոպական դատարան։ Ավելի վաղ Ստրասբուրգյան դատարանը բավարարել էր Հայաստանից ուղարկված հրատապ միջոց կիրառելու դիմումը, Ադրբեջանից պահանջելով նաև տեղեկություն տրամադրել նրա առողջականի պահման պայմանների մասին, նաև հարազատների հետ շփվելու հնարավորության։ Փաստաբանները պնդում են, երկու անչափահասների հոր հետ ընտանիքը մոտ երկու ամիս է չի կարողանում չմիջնորդավորված կապ հաստատել։ Գանգատը ներկայացրել ենք Եվրոպական դատարանի, կոնկրետ օրը արդեն Եվրոպական դատարանն է առաջարկել, որտեղ դրան նախորդել է հրատապ միջոց կիրառելու վերաբերյալ դիմումը, որը բավարարվեց։ Այնտեղ բարձրացրել ենք 4 հարց, առաջինը Նարեկի վերաբերյալ մանրամասն տվյալներ պետք է հաղորդի Ադրբեջանը, նրա գտնվելու վայրը, վայրի վերաբերյալ ապահովի նրա անվտանգությունը և ապահովի կապ հարազատների հետ։ Եվ եթե քրեական գործ հարուցվել է, քրեական գործի նյութերը տրամադրի։ Այս հրատապ միջոցները մինչև սեպտեմբեր 6-ը ժամկետը, որպեսզի Ադրբեջանը ըստեղեկատվությունը հաղորդի։ Իսկ գանգատը ներկայացրել ենք արդեն ըստեղության, որը վերաբերում է նրան, որ նա կյանքը և ֆիզիկական անձեռմխելիությունը վտանգված է, քանի որ նա գտնվում է թշնամական միջավայրում և իշխանությունները չեն համագործակցում Հայաստանի իշխանությունների հետ, առնվազն գոնե տեղեկացում տրամադրելու հարցով։ Ինչպես նաև խախտվել է նրա սեփական պատկերը պաշտպան իրավունքը, այսպես կոչված, կամ անձնական կյանքի հարգման իրավունքը, մասնարապես գտնվելով խոցելի վիճակում, բավականին երկար տեսանյութ են պատրաստել և հրապարակել են, և դրան զուգահեռ հնարություն չեն տալի, որ Նարեկը կապը մեջ մտնի իր հարազատների հետ։ Այն դեպքում, երբ որ հենց Ադրբեջանի իշխանությունը պնդում են, որ քրեական գործ չպիտի որ հարուցված լինի, որովհետև նա ապաստան է, եթե քաղաքացին ապաստան է հայցում, ապա քրեական վարորդի նրա նկատմամբ պետք է կարճվի։ Ուրեմն նաև ներկայացրել ենք անձնական կյանքի հարգման իրավունքով և վերջապես նաև քտրականության ռասիզմ, այսինքն այն հիմքով, որ նրան իրականում առևանգել են և բնիշով տեղափոխել են Ադրբեջան, այսինքն ազատությունը հետևաբար խախտվել նաև Կոնվենցիայի 5-րդ ուղղվածը։ Իսկ եթե նրան առևանգել են, եթե այս պատմությունը ճիշտ չէ, ուրեմն հակարության մեջ է մտնում այն պատմության հետ, որ ներկայացնում են Ադրբեջանի իշխանությունը, թե թե Նարեկը հայցում է ապաստան, այսինքն պաշտպանություն Հայաստանից։ Տեսանցում եւ նկատել եք, նա ինչ-որ պատմություն է ներկայացնում, որ այստեղ հարաբերությունները լարված են իշխանությունների հետ, ուրեմն նա դիմել է փախուստի, փրկվելու նպատակով, հետևաբար հայցում է ապաստան։ Խոսքը այս հիմքերով ենք մենք ներկայացնում գանգատը։ Ծանոթացնենք նաև միջազգային նորություններին։ Խաբարովսկում հազարավոր մարդիկ արդեն 50-րդ ցույցն են արել պաշտպանություն նահանգի նախկին ղեկավար Սերգեյ Ֆուրգալի, ով ազատը զրկվել է գործարարների նկատմամբ հարձակումներ կազմակերպելու մեղադրանքով։ Ցուցարարները պահանջում են դատաքննությունն անցկացնել նահանգում, այդ թվում երթվել ատենակալների մասնակցությամբ, ընդդիմանում են Մոսկվայից նշանակված նոր նահանգապետի դեմ, քննադատելով Կրեմլի քաղաքականությունն ու պահանջելով նախագահ Պուտինի հրաժարականը։ Երեք նրանցից մի քանիսը վանկարկել են Պուտին թե խմիր, Խաբարովսկը հյուրասիրում է, ակնարկելով թերևս Կրեմլի քննադատ Ալեքսեյ Նավալնուն, ով մեկ շաբաթ է կոմայի մեջ է օդանավակայանում թե խմելուց հետո։ Ֆուրգալը լայն հեղինակություն ունի համայնքում և երկու տարի առաջ նահանգապետի ընտրություններում մեծ առավելությամբ հաղթել էր Վլադիմիր Պուտինի Եդինեա Ռասիա կուսակցության թեկնածուին։ Ֆր
Ուկրաինան զգուշացնում է, եթե Ռուսաստանը միջամտի բելարուսական ճգնաժամին, դա կդառնա հնարավոր սցենարներից վատ թարագույնը։ Ըստ նախագահ Էմանուել Մակրոնի ինքն այդ մասին ասել է նաև նախագահ Պուտինին, ընդգծելով, որ արևմուտքը դեմ է ցանկացած, այդ թվում ոստիկանական ուժերի միջամտությանը։ Նախորդին Պուտինը հայտարարել էր, թե Ալեքսանդր Լուկաշենկոյի խնդրանքով ինքը ոստիկանական ուժերի ռեզերվ է կազմավորել, որը գործի կդրվի Բելարուսում, երբ իրավիճակը դուրս կգա վերահսկողությունից։ Լուկաշենկոն, որի իշխանավարման դեմ բողոքի ցույցերը երրորդ շաբաթն է չեն դադարում, երեք հայտարարել է, թե ինքն ու Պուտինը համաձայնել են միավորել ռուս-բելարուսական զորքերը արևմտյան հնարավոր վտանգների դեպքում։ Ֆրանսիայի նախագահն ընդգծել է, ոչ ինքը, ոչ Գերմանիայի կանցլերը չեն ուզում, որ Բելարուսում կրկնվի այն, ինչ տեղի ունեցավ Ուկրաինայում 2014-ին, երբ նախագահի դեմ ուկրաինացիների ցույցերից հետո Կրեմլը զորք էր մտցրել հարևան երկիր և բռնազավթել Ղրիմը։ Հունգարիան սեպտեմբերի 1-ից կրկին փակում է սահմանները օտարերկրացիների առջև կորոնավիրուսի աճող դեպքերի պատճառով։ Արտերկրից հայրենիք վերադարձող հունգարացիներն էլ կարող են կարանտինից դուրս գալ միայն կրկնակի բացասական թեստից հետո։ Վարչապետ Վիկտոր Օրբանի խոսքով սահմանափակումները ուժի մեջ կմնան առնվազն 1 ամիս։ Մի քանի շաբաթ է եվրոպական երկրներում կորոնավիրուսի դեպքերի կտրուկ աճը գրանցվում, ստիպելով իշխանություններին խստացնել միջոցառումները։ Ֆրանսիայի իշխանությունների որոշմամբ Փարիզում և շրջակայարված այսուհետ պարտադիր է դիմակ կրել հանրային բոլոր վայրերում։ Երեք երկրում վարակի ավելի քան 7000 նոր դեպք է գրանցվել, մոտավորապես այնքան, որքան համաճարակի պիկին մարտի 31-ին։ Աշխարհում ընդհանուր առմամբ մինչ օրս վարակվել է մոտ 25 միլիոն մարդ, շուրջ 850 000-ը մահացել են, 17 միլիոնը ապաքինվել, մոտ 7 միլիոն մարդ դեռ գտնվում է բժիշկների հսկողության տակ։ Մեր երեկոյան եթերաժամը 20:00-ին է, հետևեք մեր թողարկումներին, կհանդիպենք։Thank you.